Այո, այս տարի նաև էլի վարչապետը այցելել էր այդ հողամասեր եւ բերքներ շատ եւ այո, եւ գներներ շատ, այսինքն սրանք մեկ օրինակով թե ինչպես է աշխատում այս համակարգը եւ կապը ժողովրդի հետ եւ դրա հետևանքով հանրությունները դրանց կատարման ընթացքը եւ այսպես շարունակ մնացածը հարցերով, որովհետեւ վստահ եմ շատ հարցեր կլինեն։ Հարցեր համեցեք։ Ես երկու հարց ունեմ, պարոն Պապյան։ Առաջի հարցը, վերջի 5-6 տարում Հայաստանի Հանրապետության կառավարությունը հարյուրավոր կազմակերպությունների աջակցության ծրագրերով, օրինակ, մաքսատուրքի հետաձգում կամ ավելացած արժեքի արկի ներողություն, լիզինգային ծրագրերից օգտվելու, շատ դեպքերում վարկային տոկոսի պետության կողմից աջակցելու, այս ամեն ինչի արդյունքում, այսքան որ աճեր դուք թվարկեցիք, խնդրում եմ ասեք, այս 5-6 տարվա այս գործողությունները այն սովորական աճը, որ պետք է լիներ սովորական աճը, այս օգնությունները, որոնք որ պետությունը իրականացրել է, սուբսիդավորել է եւ այլն, ինչ աստիճանի աճ են տվել եւ որտեղ դեռ ակնկալիքներ ունեք։ Սա առաջի հարցն է։ Երկրորդ հարցը, վեդի ջրամբարը արդեն մյուս տարի կսկսի ամբողջական աշխատել, որը 4000 հեկտարից ավել տարածք է ջրելու։ Այդ նշանակում է 4000 հեկտարի վրա մենք արդեն պրոդուկտ ենք ունենալու։ Մի մասը ջերմոցային տնտեսություն, որը ամբողջ տարին կարա ձեզ օգուտ տա, մյուս մասը ամառային ժամանակահատվածում լինելու է բույսերի եւ մնացած բանջարեղենի, մրգերի։ Ինչ կարգի հաշվարկ ունեք ամբողջական ջրի օգտագործման դեպքում, այդքան 1000 հեկտարը, որ սկսի պրոդուկտ տալ, սկզբից հնարավոր է տնկիներով, սկզբից հնարավոր է ոչ ծառերով, ոչ այտենց պտուղով, այլ բանջարեղեն, բայց ընթացքում էլ արդեն ծառերի ինտենսիվ այգիների կամ եթե ինտենսիվ է, ինչքան մեծ կլինի, եթե ինտենսիվ չի, ուղղակի ջուր են օգտագործելու, ինչ արդյունք ունենանք։ Սա պետք է հաշվարկած ունենայինք եւ դրա որ մասը կգնա վերամշակման։ Գործարանները, ուրեմն նշանակում է դուք վաղը պետք է գործարաններին օգնեք հաստոցների ձեռքբերման համար, որտեղ խոսքը գնում է 4000 հեկտարի մասին, որտեղ որ բավականին մեծ ծավալ է լինելու։ Խնդրում եմ այս երկու հարցի պատասխանը, որտեղ մեկը մյուսի հետ կապել ունի հարցերը, բայց իրանք առանձին են, որ մեր հասարակությունը իմանա, որ մի ջրամբարի արդյունքում մենք վերջնական արդյունքում ինչ ենք ունենալու։ Երկրորդ, երրորդ, 8-րդ, 20-րդ ջրամբարն է մեզ պետք լինելու։ Դա մեր հիմնական այն ինչը որ պետք է ժամանակին լիներ, չկա, հիմա մենք ոնց որ ստացել ենք այդ հնարավորությունը։ Շնորհակալություն։ Համեցեք։ Շնորհակալ եմ հարցերի համար, պարոն Սուքեսյան։ Դուք ճիշտ եք, մենք բազմաթիվ ծրագրեր ունենք, այդ թվում մաքսատուրքից ազատման ծրագիր, եթե հումք են ներմուծում եւ կամ սարքավորում եւ իհարկե լիզինգ, եթե սարքավորումներ են ձեռք բերում։ Սրա ամենամեծ արդյունքը դա արտադրողականության ցուցանիշի ավելացումն է, լիզինգի։ Տեսեք, մենք լիզինգային 3 գործիք ունենք, իմիջիայլոց նախատեսում ենք այդ գործիքները ընդլայնել ու օրինակ ներառել, ենթադրենք ինքնաթիռ, հա, ընդ որում այնտեղ նաև օգտագործված ինքնաթիռ կարող է լինել, իհարկե որոշակի սահմանափակումով, որովհետև հասկանալի է, որ ուղևորատար էլ նաև ուղևորատար ինքնաթիռ։ Ինչու՞, որովհետև մենք տեսնում ենք, որ եթե մի քանի տարի առաջ Հայաստանում ըստ էության ավիափոխադրումը բացարձակապես այլ երկրներից էր կախված եւ մի քանի ընդհանրապես մի սահմանափակ քանակությամբ ավիաընկերություններ էին գալիս եւ туриզմի ծավալներն էականորեն նվազեին, մենք հիմա տեսնում ենք, որ տարեց տարի ունենք ստաբիլ տուրիստական հոսքերի աճ, շուկա է ձևավորում եւ բնականաբար աջակցում ենք նաեւ այդ ուղղությամբ կազմակերպություններին։ Բայց սա առանձին քննարկման թեմա է։ Ես հիմա ուզում եմ մի փոքր լիզինգի մասին խոսել։ Այստեղ ամենակարևոր ցուցանիշը դա արտադրողականությունն է։ Տեսեք, մեր երկիրը մինչև 2018 թվականը
իր արտադրողականությունը մոտավորապես $5 շրջանակում է եղել 1 մարդ հնա ժամի, ինչը շատ ցածր ցուցանիշ է, ընդ որում հատկապես վերջին դրան նախորդող ուրեմն տասնամյակում ինքը տենց շատ ցածր աճ է ունեցել։ Հիմա վերջին 5 տարվա ընթացքում, 5-6 տարվա ընթացքում սա արդեն հասել է 11%-ի եւ մեր թիրախն է 26-ի արդյունքներով հասնել ներողություն $11 եւ մեր թիրախն է 26-ի արդյունքներով հասնել $12։ Հիմա արդյոք օրինակ մենք գոհ ենք, որ հիմա $11 մարջամը։ Իհարկե ոչ, գոհ չենք, բայց այն որ ավելի քան կրկնապատկվել է վերջին 5 տարում, դա փաստ է։ Ընդ որում հիմա այստեղ կարող են ինձ հակադարձել, որ տեղի է ունեցել դոլարի արժեզրկում դրա հաշվին է, ես կպատասխանեի, որ ոչ, որովհետև օրինակ 24-25 թվականներին ամեն տարի $1 եւ 23-ին մարջամի չափով մեր դիտարկումներով ավելացել է այն պարագայում, երբ որ դոլարի կուրսը բոլորս գիտենք այդ 385-ի շրջակայքում է եղել, այսինքն այդպիսի այդ տեմպերը շարունակում են պահպանվել։ Հիմա այստեղ հարց է առաջանում, թե ինչի հաշվին է այդ արտադրողականությունը ավելացել։ Եթե դիմում ենք տնտեսագիտության այսպես տեսությանը, արտադրողականության ավելացման երկու հիմնական ճանապարհ կա՝ գիտելիքը, կրթությունը եւ տեխնոլոգիաները։ Այո, ժամանակակից տեխնոլոգիաները։ Հիմա գիտելիքի ու կրթության վրա կառավարությունը շատ մեծ միջոցներ է ծախսում, բայց ցավոք սրտի դրանք արդյունքներ կտան 5, 10, 15, 20 տարի հետո, որովհետև այսօրվա լաբորատորիաներով հագեցած դպրոցից դուրս եկած երեխան կկարողանա տնտեսության մեջ արդյունք ցույց տալ 15 տարի հետո կամ 10 տարի հետո լավագույն դեպքում։ Դրա համար հիմնականում այս ամեն ինչը իհարկե այնտեղ նաև որոշակիորեն կապ ունի մարդկային կապիտալի ներհոսքը, որը տեղի ունեցավ 22 թվականին, բայց այդ ներհոսքի մի մասն էլ նաև գնացել է, բայց շարունակում է մեր արտադրողականության աճը։ Հետևաբար ամենամեծ դերակատարումը մեր ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ հենց նոր տեխնոլոգիաների ներդրումն է, որը 3 լիզինգային ծրագիր ունենք ագրոարդյունաբերության մեջ, գյուղ տեխնիկայի եւ տնտեսության մյուս ճյուղերի եւ այս 3-ով իրար հետ արդեն 1.6-1.7 միլիարդ դոլարի վերջին տարիներին մեր տնտեսության մեջ նոր տեխնոլոգիաներ են մտել։ Այսինքն ինչ է տեղի ունեցել խորհրդային միության կամ դրան հաջորդած տարիներին հարևան երկրների բերված տեխնոլոգիաները, որոնք բարոյապես եւ ֆիզիկապես մաշվել են, փոխարինվում են, չգիտեմ, գերմանական, ամերիկյան, ճապոնական, չինական եւ այլն ժամանակակից տեխնոլոգիաներով։ Սա ինչ էֆեկտներ է ունեցել։ Սրա մյուս էֆեկտն էլ, եթե տնտեսական աճի մեջ դիտարկենք, տարբեր գնահատականներ կան ու ասվում է, որ մեր պոտենցիալը ենթադրենք 4 լավ վերջին տարիներին մի քիչ ավելացել է 4.5% տնտեսական աճի դարձել, որոշ շատ լավատեսական գնահատականներ ասում են մինչև անգամ 5-ը բարձրացել, շատ լավ, բայց եթե նայում ենք 21 թվականից հետո մեր տնտեսական միջին աճի տեմպը, այս տարի չհաշված, նախորդ տարի կազմում է 8.15%, այսինքն ստացվում է, որ նաև մենք մեր պոտենցիալից ավելի արագ ենք աճում։ Իհարկե կարող ենք ասել, որ տարբեր արտաքին գործոններ եւ այլն, բայց այդ արտաքին գործոնները եւ դրական են եղել, բացական են եղել։ Այսինքն այո, դրական ինչ որ գործոն միտեղից եկել է, բայց չմոռանանք, թե ինչպիսի միջավայրում ենք մենք ապրում, սահմաններ, պատերազմական իրավիճակներ, տեղահանություն եւ այլն։ Այսինքն այդ համախմբման մեջ դրականի եւ բացականի, եթե մենք ունենք մեր պոտենցիալից կրկնակի ավելի բարձր կամ համարյա կրկնակի բարձր տնտեսական աճ, ես կարծում եմ, որ նաեւ կառավարության քաղաքականություններն են դրան նպաստել, այդ թվում լիզինգի օրինակը, որը ես բերեցի արտադրողականության օրինակով եւ հետաքրքիր է այստեղ որն է, մենք մեր նախընտրական ծրագիրը երբ որ 21 թվականին գրում էինք, այնտեղ գրել էինք, որ մեր արտադրողականությունը պետք է հասնի դրա նախընտրական ծրագրի հիման վրա կառավարության ծրագիրը $12 մարժամ, սա այսպես կոչված մասնագիտական հանրության կողմից մեր քննադատված մարդն է, այսինքն սա այն հարցերից էր, որ հիմնականում միայն նեղ տնտեսագիտության ոլորտի մասնագետներն էին քննադատում, որ ասում էին, որ հնարավոր չէ, եթե թիվ է գրել։ Հա, ու հիմա տեսնում ենք, որ ինքը շատ հնարավոր է եւ կհասնենք այս ցուցանիշին, որ